Bağırım tez süreli haymak ismer, bağırım tez kuleleri yıkmaymer. Çişnasat lırıp spaselidir. Ամբողջ դեպքերի զարգացումը, որովհետև ամբողջ համաշխարհային պատմության զարգացումները եւ նրա կենտրոն հանդիսացող Հայաստանը պետք է մեր հենց այդպես, ինչպես որ իրականում հիմա կա, մարդիկ կան, որոնք գոհում են, որ հայ Դիմարկները պատրվեց, որ ազգայնականությունը հիմա պետք է միավորվի, բայց կներեք, ով չգիտեր, թե ինչ է կատարվում Հայաստանում, ով չգիտեր, թե ինչ պետք է լինի. Ես մի քանի անգամ ասել եմ, Ռոբեսպիերը հանճարեթեով ասել է, պետությունը մահակ է, ում ձեռքին էլ որ այն գտնվի, չի վերածվելու ծաղկե պունջի։ Պետք է հասկանալ, որ ամեն մեկն ունի իր տրամաբանությունը։ Սոցիալական պետությունը պետք է լինել հենց այնպիսին, ինչպիսին որ կա։ Ովքեր ինձ հետևում են, գուցե գիտեն, հա, ես երկար չէի կարողանում համացանցով նյութ տեղադրել։ Այս անգամ այդ սա գալիս էր ինձանից, որովհետև նույնիսկ մտածում էի, արդյոք խոսել բարձր փիլիսոփայությունից, էզոթերիկայից, եզերական օրենքներից եւ վերջնականապես որոշել եմ, որ մենք պետք է ջրինքնով մեր խմելու ջուրը ոչնչացնենք, որ Hanım, imneşat, aşkarıakan kapitalizmi mi partavoren knal verşnakan ignazohabelma. Bayt, aysur, es hamenayn depes nurits. Tıntasın kinç havaketsi, yev gtavor. Այդ բոլորն անցողի կա, որովհետև մեկ ամենք հաղթելու են եւ ամեն ինչին հակառակ ես ուզում եմ այսօր խոսալ մեր բարբարներից, մեր էներգետիկ ինֆորմացիոն դաշտերից եւ մեր հնագույն հավատքից։ Ուրեմն պետք է իմանալ մի բարձ ճշմարտություն. Գլոբալիզմը, որ հիմա եկել է, այս գիշատիչ, ոչնչացնող, համահարթող, նույնիսկ այն, որ կարող ենք հասնել մինչև այնտեղ, որ եթե դու կնոջ առջև դուռը բացես, ինքը կարա քեզ դատի տա, որովհետև դու նրան անպատվել ես։ Դու նրան համարել ես թույլ սեռի ներկայացուցիչ եւ İndi kara hak eddadı. Es boloro andert. Uzun masal oris Aylandakutunu nor çizkse. Zira aracın titernaka kone meri manalov yegele Aleksandr Makedonatsi. Եվ Ալեքսանդր Մակեդոնացին է վերել այդ գլոբալիզմը։ Եվ Ալեքսանդր Մակեդոնացին քանդեց ամբողջ արևելյան հանճարեությունը, ամբողջ արևելյան խորությունը եւ այն ինչը որ ես ուզում եմ ձեզ ներկայացնել վերաբերվում է Ninchev Aleksandr Makedonatsi Ուրեմն Մակեդոնացու արշավանքի հետևանքով սկսվեց ամենագարշելի. Դա նույնիսկ ոչ թե փողի պաշտամունքն էր, դա ոչ թե արևմուտքի Եվրոպայի պաշտամունքն էր, այլ գաղափարական համահարթումն էր. Ինչեւ հիմա մենք չենք կարողանում ազատագրվել առաջին հերթին աշխարհաճանաչման համահարթումից. Ամենապայծառ ուղեկները, երբ որ ուզում են խոսել, ասենք հին հայկական հավատից, միևնույնն է, ուշադրություն դարձրեք, իրենց կարող եք բռնել, որ իրանք նորից խոսում են հելենիզմի մասին, այսինքն հունական կրոնի տեղայնացման մասին, բայց ես միշտ եմ ասում, Մուհամեդը հանճարեղ միտքում, ասում է այդ հարուցին, ոչխարին, ունապաստագին, գայլին, նույն Ալլահն է ստեղծել, նույն կենտրոնն է ստեղծել, բայց ամեն մեկին տվել է իր օրենքը, ամեն մի ազգ ունի իր հոտը, ամեն ազգ յուրովյա տեսնում ես աշխարհը, նրա պատճառով մեծ թվում է, թե ասենք եզդի, օրինակ ասում են անճաշակ, չէ, նրա համար այդ իր աշխարհը, այդ բազմերանգությունը, հենց այդպես է ճիշտ. Իսկ ասենք վրացին սիրում է սև գույնը, հայը միշտ սիրել է իր ծիրանագույնը ու կապույտը. Դա ոչ թե ճաշակի խնդիր է, այլ աշխարհը ընկալելու, աշխարհը տեսնելու խնդիր է. Ամեն մեկը յուրովի ենք տեսնում. Բայց հիմա, երբ որ մենք գալիս ենք ու սկսում ենք խոսել աշխարհը ընկալելու, չգիտես ինչ, բոլորն ուզում են վերել հասցնել հելենական մարդ աստվածներին. Հոլը նայեք միայն և միայն բարերի իմաստային պատկերման հայերը ունեցել են արամաստ, հարսիկներն ունեցել են ահրու մազդա, թվում է թե ասում են նույնն է, չէ, չէ, դրանք խիստ տարբեր բաներ են, հայերեն արամաստ նշանակում է ար, ու ոգեղեն ամ, ամբողջական և աստ, սրբազան լուր, հարցիկների մոտ աուրա, աուրա նշանակ մեկ կիսանյութական դաշտ, այսքն սա արդեն վերաբերումա ոչ թե մաքուր զուտ ինվորմացիային, այլ այն հոգևոր դաշտում, որը ձևավորում է այդ ինվորմացիա և մազդա, որը նորից հայերեն լեզվով մը նյութականացում, ազ սրբազան, բարձրագույն, աստվածային և կերել, այսինքն նշանակում է նույնիսկ թվացյալ նույնությունները նույնություն չեն. Հիմա ես ասում եմ, հայ, ամենասարսափելի մեծ ողբերգությունը մենք կատարեցինք 90-ական թվականներին, որ մենք թշնամուն թողեցինք Չարդախլու գյուղ. Չարդախլուն դա այն, որ Գարեգին Մեժդեն ասում էր, որ Զանգեզուրը մեր ողնաշարն է, իսկ իրականում մեծ և փոքր սյունիները, այս մեր դաշտի ողնաշարն է, մեր ուժային դաշտը և դրա կենտրոնը Չարդախլուն է, ես եթե չեմ սխալվում ասել եմ, աշխարհում քիչ կարող են գտնվել բնակավայրը տենց, որ այդ կամ կռվող տարեքյար տվի, որտեղ այդ դա մեր յոթ ակնի կոչվող տարածքի ուժային դաշտի կենտրոնն է. Մենք իրավունք չունենք մոտենալու մեր տարածքներին այդպես քամհարանքով, ովքեր իմ տարիքին են, գիշեն իրենք, երբ որ հավաքվում են 88 թվականների միտինգների ժամանակ, որտեղ գնում են իրանց լավ չէին զգում, միայն զգում էին լավ այն ժամանակվա թատերական հրապարակում, իսկ գիտեք, որ Թամանյանը կազմակերպված այդ հրապարակը սարքել մեր հավաքվելու համար սարքել, որտեղ այնտեղ Պողոս Պետրոս եկեղեցուց առաջ եղել է Վահագնի տաճարը, Եվ մեր նախները շատ լավ գիտեին, թե որտեղ են հիմնել այդ Վահագնի տաճարը, այդ էներգետիկ ինֆորմացիոն դաշտում։ Եվ ասեմ ձեզ, մեծ ցանցներ առաջ աղմուկ էի կանում, բավեդի մաքրել էդ սրճարանները բան, ինչի չմաքրվեց։ Որտեղ չի կարելի լինել մաքրել, որտեղ ովքեր եկել են իշխանության գլխով ուզում են այդ մեր մաքուր ռազմական հոգու դաշտը այլասերել, դրա համար այդտեղ իրանք կարան կազմակերպեն այլանդակ այլասերված խրախճանքներ, բառեր դնեն իրանց այդ երաժշտությամբ, դրա համար ես միշտ ասել եմ, ինչն է պատճառը, որ մեր գառնու տաճարը այդ քրիստոնյաները չքանդեցին, առաջին եկած իբր քրիստոնյաները, որոնք քրիստոնեության հետ էլ Քրիստոս հետ ոչ կապ չունեն, որևէ մեկը հարցրել, ասում են եղել է տրթապի քրոջ սեփականությունը, դրանց հիմարություն չի կարող լինել, իրանք մայրաքաղաքում էին ամեն ինչը ոչինչ ասնում, բայց թողեցին դա, որտեղ դա Միրի տաճար լինելով այդ շրջանում, Միրը խորհրդանշում էր 7-ը, դա այս Հայաստանի կենտրոնն էր, և Գրիգոր Եպիսկոպոսը գիտեր, քանդել այդ տաճարը նշանակում է կպնել իր պաշտած Քրիստոսի տաճարին, դրա համար ով եղել է գառնում գիտի, կողքը որ եկեղեցու հիմքը մնացել է, առաջին իսկ եկեղեցնից մեկը դա է կառուցվել, բայց որտեղ համաչափությունը խախտեց այդ եկեղեցին, ամեն մի քանի տարից հետո Ավիրվավ քանդվավ են եկեղեց։ Հասկանում եք ինչքան կարևոր է մեր երկրագնդի բացարձակ դաշտ հանդիսացող հայկական լեռնաշխարհի ամեն մի քարն ու թուփ։ Դեռ խորհրդային շրջանից սկսեցին, այդ Քարերը մեր, վիշապա քարերը բերել, լցնել, մասիվում, տեղափոխել, գիտեք դա ինչ է նշանակում, ամեն մեկը հատուկ իր տեղն ուներ, ամեն մեկը մեր հայերը միլիոն հաշվարկով էին դրել, այդ Ֆիլիպոսյան, Միլիպոսյանները որ Հիմա քարահունջում, ընդհանուր երբ որ քարը շարժում են, Հաղթում են ամբողջ այդ էներգետիկ ինֆորմացիոն դաշտը, պատիժ են ստանալու, և մենք ենք պատժվելու այդ դրա համար, դու հասկանում եք, վերջապես հայը պետք է հասկանա, երբ որ ես անցած հաղորդման ժամանակ ասում էի, որ 40,000 տարի մեր նախնիները ամեն մեկը իր առաջին ճիչով ազդարելով նաև ձեր ծնվելը եւ դուք ձեր ծնվելով ազդարում եք ձեզնից հետո հələ 40,000 տարի որովհետեւ ծնվել դրանք պատական խոսքեր չեն հայը պետք է մտածի ի վերջո հայտ են հարցրել ինչ եք դուք ձեր հետ բերել այս աշխարհ եւ ինչը որ բերել եք այս աշխարհ էտել ձեր հետ տանելու եք սարսափել եմ ասում նույն ձեր երեխեքին ձեր հետ չեք տանելու էտել ձերը չի դուք ձեր երեխաների նման նկատմամբ ունեք պարտականություն որը կատարելուց հետո նա արդեն անհատ է էլ ձերը չի մի բան եք դուք բերել, ձեր նախնիների գենային հիշողությունը, որ ավելացնելով, ձեր հիշողությունը, նորից գնում եք, վերև, նորից գնում եք արարչին, որ հələ մի հատեքնեք, ձեր ձերդ բերածը, Դա հարմարեցնեք ձեր անցավորների այդ հիշողությանը, որ նորից հետ գաք։ Ես մի հանճարեղ ընկեր ունեի, ասում էր, խնդիրը նրանումն է, որ ոչ թե մենք մահկանացու ենք, այլ որ մենք դատապարտված ենք անմահության, հավերժության մեջ ենք դատապարտված անմահության։ Հասկանում եք, որ այս երկիրն ավիրելով կարող է վաղը դուք իրականում տեղ չունենաք ծնվելու։ Հասկանում եք ինչ ար դա նշանակում։ Մեր հայերը սարսափելի սիրել են կյանք, սարսափելի են սիրել։ Բայց երբեք չեն վախեցել մահից։ Որտեղ իրենց առջև դրել են միայն երկու խնդիր։ Առաջին ապահովել մեր վերածնունդը, այսինքն թողել քո գենային նյութականացված հիշողությունը եւ ամրացնել այն տարածքը, որտեղ դու նորից պետք է վերածնվես։ Դրանից հետո ինչքան հեշտ է նաեւ մեռնելը։ Ասենք թե 40,000 անգամ ծնվել ես, որ մի անգամն էլ պապուս գնաց, մահացար 22 տարի հետո, որտեղ դու այդ ամբողջ շղթայի մեջ ես, ժողովուրդ, եւ դա գիտականն արդեն ապացուցված, դա ոչ թե հեքիաթ է, այլ դա իրականություն է։ Մենք վերջի հաշվով դե հասկանանք Հայրենիքը, մեր հայրենիքը, այդ հողը չի, հայրենիքը մեր էներգետիկ ինֆորմացիոն դաշտն է, որը մեր արարիչ հերը արարել է մեր համար, որպեսզի հետո մենք արարվենք այդ արարման մեջ, որ էրգիրը, որ նշանակում է արը կրել, Էդի մեր նախնիների հոգևոր դաշտնա, որոնք միացել են իրար, որ մեր սաղիս պապերը մենք սաղս, մեր ամբողջ այդ հոգևոր դաշտը համ միասինա, համ առանձին, մենք էլ մահանալով պետք է գնանք միանանք դրան, դրա համար ասում է Արը, երը, կերել քո մեջ, հասկանում եք սա ինչը, հասկանում եք, թե մենք որտեղից են գալիս ու ուր են գնում, մենք խնդրում եմ հələ ամեն մեկը ձեր համար մի հատ առանցի, ով որ շրջանից է, մի հատ ձեր շրջանի հորովելը ջայնանտե վատ եք երկել, մի հատ հորովելը երկ։ Հələ լսեք լորվա հորովելը, մշո հորովելը, Արցախի հորովելը, Շիրակի հորովելը, փոքր հայքի հորովելը, Kan enen tanur işkan tardir. Amen ni horovele ir teri energetik informasyon daştna. O Gharabavi horovele haraçan daştna çilasno. Edi pati du et sareri neşlasses. Gharabavi horovele. Lorva horovele lorva antar neri usareri neşpadilasses. Meşo horovela badila ses ayet meşo daştum. Ordeh im tata vuriyes çemtesi baş hokamcela vurasma maçkala daşt kanalı tirayı çakucur tanım vala vurdev. Kar çıkar et hogi ne çor mi banalner kar ve kaler haberdi çakuş tanım. Umiki çerut sasun ner. Öyle ağaç çıkarsa karu karır. Haskanım et amboç tarberütünleri. Amboç çuçan meçenk menk ançarı. Haskanım et. Ay tesek işkan menk energetik informasyon daştırınen. Ay dere hamar enk menk ay Kan xor, bazma zam, bazma şert. Ekel asmen vor tupoy. Sara hartayin Evropan kan asmen en tupoy Afrikaçinere. Hart uğeğov. Et taratkum martat zebavuri. Vots kararı tesbal. Haskanım et. Sel neles. Norice masum. Yerek ketka. Որը մենք երևացող հիմնարար կետեր ենք իրավունք չունենք զիջելու ամոլսար այդ ստամբուլյան կոնվենցիա եւ մեր տղեկը ովքեր որ հիմա բանդարգված են այդ երեքում եթե մենք զիջեցինք մենք կվերանանք բայց նորից եմ ասում դրանք ընդամենը սկիզբն է Խնդիրները պետք է լուծենք հիմնարար։ Ուրեմն երբ որ այն հակ շուկայի համար հելել են ոտի, սաղ ասում էին, սա արվեստի գործ է, ոնց կարելի է։ Ես ասում եմ ինձ հետաքրքիր չի արվեստի գործը։ Սա մեր սեփականությունն է։ Պետությունը իմ ծառան։ Իմ ծառան ինչ իրավունք ունի իմ տան, պոլիփեդը։ Հանձինս փակշուկայի հանի ծախի ուրիշի վրա։ Հանդիսկասին հալավ դիմացի բանը չեք փոխի, թո մնա նույն հինը, հետո։ Հիմա ինքը կարա նաև քանդի, որտև իր սեփականությունն է, որտև մեր ծառա կոչվող պետությունը հայտարարեց, որ դա իրանա։ Դու հասկանում եք սա։ Ամուլսարը նույնիսկ խնդիրն չի դա թունավորա թե չէ դա իմ ձեր իմ նախանախա պապերի եւ իմ թորի սեփականությունն է մենք իրավունք չունենք հասկանում եք սա ամենակարևորն է մեկ էլ Նորից եմ ասում, էլի իմ պապի տատի բայրանդով։ Իմ տատի գլխաշորը իրավունք չունի թեթևը շարժվի։ Ուրեմն Ստամբուլյան կոնվենցիա պետք է չլինի։ Եվ հայ վրեժարուն եթե թեկուզ տեղի օրենքը խախտի, մենք պետք է սարի պես կայունենք իր կողքին, հասկանու՞մ եք։ Նորից գալիս է նույն կետը, որը շատ ավելի խորն է։ Արազատներս ստեղ մի կողմ իմացեք ձեր բոլորի Մաքուր հայերի պապերը ձեր կողքին են ամի ու ձեզ են նայում նաև ձեր ապագա սերունդները որոնք հələ չեն ծնվել սա մի կողմից մյուս կողմից էլ սա ազգային թասիբ բառը էդինեն չէ դիտիզ գլխագս չծովի չէ դա ազգային տեսակն է որ ուզում են ոչինչ ասել ձեր բոլորին ես հզորություն ու կամք եմ մաղթում մենք միացին ենք ու միակամ այ դայակոչում էներգետիկ ինֆորմացիոն դաշտ Երբ մռով ջուրը վերցնում ես, խմում ես ու զգում ես որ արմա օխայ, շատերն լսած կնեք, որ ձեր նախնիները մահանալուց ամեն մեկը ուզեցել է իր գյուղի ջուրը, ու իր տաղեն, բարեկամը քշե գնացել են, եսի մաբարանի օր սարի ջուր եմ բերել ու ձեր բաբա խմել ասել է օխա սիրտս հովացավ ու մեռել է այդ դա կոչվում է